Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, շնորհակալություն այսօր այստեղ լինելու համար։ Սկսում ենք Հայաստանի բացակայք հավաքածության չեմպիոն Արարատ Արմենիա ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանի հետ խաղային մամուլի ասլիսը։ Մինչև հարցերին անցնելը, պարոն Մինասյան, ձեր հույզերի մասին, թիմի մասին, տղաների մասին, երկրպագուների ինչ կասեք։ Կարող եմ ասել, համարյա թե անթերի մենք խաղացինք, թե պաշտպանությունում, թե հարձակման գծում ու արժանիորեն հաղթեցինք, թե այս խաղը, թե ամբողջ առաջնությունը։ Շնորհակալություն, մահացել կարող եք։ Այսօր խաղը վերաբերյալ Ալբերտ Խաչինյանի խաղը, նա երիտասարդ է բավականին ու այսպիսի խաղում պատասխանը դու խաղում շատ լավ խաղացին, հիմնել 0-0 գոլ բարձրացրեց, ինչ կասեք խաղացին։ Նախ ասեմ, որ մենք ստիպված էինք այդ որոշումները ընդունել, բայց ինչ վերաբերում է Ալբերտին, նախ ինքը ամբողջ հավաքը մեր Կիպրոսի ու խաղաշրջանի ընթացքում միշտ մեր թիմում եղել, մեր թիմի հետ մարզվել է, այսինքն այդ տակտիկական պրինցիպներին ինքը ծանոթ էր, այդ արագություններին ծանոթ էր։ Ինչ վերաբերում է կոնկրետ, եթե առանձին իր մասին խոսում, իմ համար ինքը ամենահեռանկարային կենտրոնական պաշտպանը, երիտասարդ։ Շնորհակալություն, հարցեր։ Ես մի հարց ունեմ ձեզ։ Ախպես գիտեիք, որ չեմպիոն եք դառնալու, որ չեմպիոնի շարունակական։ Դե հույս ունենք։ Գիտեին, մեզ էլ չէին ասել, մենք էլ այսքան ներվայնացանք։ Հարցեր։ Ահա։ Քրիստինա, ճիշտ հայկական ժամանակ եւ հարցնեմ, առաջին հարցը այսպեսին մտնոտ է հանդարտանում։ Տոնական, որովհետեւ ճիշտ ասած շատերի համար ես կասեմ, թե 80-90%-ի համար իրանք չեմպիոն չէին դարձել, դրա համար իրանց համար շատ լավ զգացում էր։ Երկրորդ հարցը, այս հարտունակից հետո միշտ խոսելու են լորի հանդիպման մասին, մրցավարի սխալի մասին, եթե մասին դուք ինչ կասեք։ Ուրեմն կարճ ասեմ, թե մի քիչ երկար խոսամ, մի քիչ երկար, ընդհանրապես սենց բան կա, այսինքն իմ համար, որ ամեն ինչի կա բումերանգի բանը, մարդ ինչ տալիս է, այդ ստանում է։ Եթե մենք այսօր չեմպիոն ենք դարձել, ուրեմն մենք արժանի ենք դրան, իսկ ինչ են խոսում շրջապատում, թող ամեն մեկը նախ իրան միատ նայի հայլու մեջ, հետո խոսա։ Ու գիտեք, ամենավատը ինչն է, ես խոստվեցի, երկար եմ խոսալու, ամենավատը այն է, որ երբ որ երկրպագուն ֆուտբոլիստը ինչ-որ հայտարարություն է անում, դա միտեղ հասկանում ենք, էմոցիաներ են, բայց երբ որ թիմի ղեկավարը անպատասխանատու հայտարարություններ անում, դա արդեն անլրջություն է։ Համենայնդեպս ես ինչքան գիտեմ, մեր պաշտոնական կայքը իրանց պատասխանել էր, չէ, ինչքան գիտեմ։ Facebook-ում հայտարարություն ենք տարածել։ Ես կարող եմ ասել, որ մենք 100%-ով արժանի ենք այս հաղթանակին, նույնը մեր հետ կատարվեց Ալաշկերտի խաղին, չգիտեմ, դուք ներկա չեք դնում, չէ, դուք մեկ բացման խաղին եք գալիս, մեկ փակման խաղին։ Նույնը մեզ, եթե կհիշեք Ալաշկերտում, ուղղակի ի տարբերություն Փյունիկին մենք կարողացանք Ալաշկերտին հաղթեինք, բայց իրանք չկարողացան լորից հաղթեին։ Ես էլի բաներ կարող եմ ասել, բայց ես սիրում եմ փաստերով խոսամ, ես պատասխանեցի ձեր հարցին, թե շնորհակալություն, ու ինչ հարցեր, ահա։ Դուք Փյունիկի հետ բազմից չեմպիոն եք դարձել, հիմա սորվա զգացմունքները կարող եք համեմատել մեր չեմպիոնական զգացմունքների հետ։ Չէ, իհարկե չեմ կարող, որովհետև սա նոր թիմ է, այստեղ շատ դժվարություններ կան, նախ գիտեք, ընդամենը 8 ամիս այս թիմը, բացի դրանից մենք ձմեռային այդ ժամանակատարածում մի 11 ֆուտբոլիստից հրաժարվեցինք, նոր ֆուտբոլիստներ, այսինքն ոնց որ նորից 50%-ով մեր թիմը ռեստարտ եղավ, բացի դրանից դժվարություններ էր, որ մեր մոտ շատ տարբեր ազգությունների ֆուտբոլիստներ են ու մի քիչ մենտալիտետի առումով դժվար է։ Ուղղակի մենք փորձում էինք իրանց համար գտնենք մոտիվացիա, որը բոլորի համար նույնը կլիներ, որովհետև իրանք տարբեր մարդիկ են, տարբեր ազգությունների, ու մենք, եթե չեմ սխալվում, մի քանի խաղ առաջ իրանց հետ այդ զրույց ունեցանք, որովհետև ամենակարևոր բանը ֆուտբոլում այդ մոտիվացիան է, ու մեր համար դժվար խնդիրներ էր, ոնց անենք, մի բան գտնենք, որ բոլորի համար նույնը լինի։ Ես իրանց ուղղակի ասեցի, որ դուք պետք է խաղաք բոլորը ձեր ընտանիքների համար, մոռացեք, որ խաղում եք այս ակումբին համար, մոռացեք, չգիտեմ, որ գումարի համար եք խաղում, այդ ամեն ինչ մոռացեք, ձեր ամենամեծ մոտիվացիան դա ձեր ընտանիքներն են։ Ու վերջնամասը առաջության ցույց տվեց, որ իրանք ընդունեցին մեր ասածները։ Ահա, այստեղ հաճկա։
Պարոնյասյան, դուք առաջ մրցաշրջանի ընթացքում խոսակցում եք պատասխանել չեմպիոնական հեռանկարի մասին հարցին, կխնդրեմ, որ հիմա վերջապես խոսեք այդ մասին, համոզված եմ, որ ի սկզբանե այլ հավատացել եք դրան, ինչպես եք թիմին պատրաստել այսօրվա հաղթանակի մասնակցությանը, ինչպես եք հիմա պատրաստվել Նախ գիտեք ճիշտ է, պետք է հավատաս ու ի սրտե հավատաս, ինքնես չհավատաս, բայց դուք ինքներդ տեսակ, եթե հետևում եք առաջնությանը, որ իրոք մի 5 թիմ, հենց ձմեռային այդ դաթարից հետո 5 թիմ հավակնում էին չեմպիոնությանը, այս 4 թիմը պլյուս լորին, ու շատ դժվար էր այդ առումով, ստեղ հոգեբանական պահը դուրս էր գալի առաջի տեղ, ինչ վերաբերում է ոնց ենք պատրաստվելու, մեր մոտ ֆուտբոլիստներ կան, որ պետք է հեռանան, դա մեզանից կախված չի, ինչքան էլ մենք ցանկանում ենք իրանց պահենք, բայց մենք արդեն աշխատանք ենք տանում մեր սելեկցիոն բաժինը, որպեսզի մենք համալրվենք ֆուտբոլիստներով, տեսնենք ոնց կստացվի, այն դեպս ակումբի ղեկավարությունը ամեն ինչ անում է դրա համար։ Դեռ նպատակ չկա, բայց ծանոթ լինելով մեր թիմի ղեկավարության ամբիցիաներին, իրանք միշտ բարձր նպատակներ են դնում, համենայն դեպս այդ նպատակները պետք է ռեալ լինեն, որովհետև մենք երբեք մենք ինքներս մեզ չպետք է խաբենք, համենայն դեպս դեռ կտեսնենք ոնց այդ սելեկցիոն աշխատանքը կանցնի, ես դրա կորոշենք, անպայման տեղ կպայենք։ Գիտեք, ես ասեցի, ֆուտբոլիստներն ինչքան ուզում պետք է հեռանան, մենք ինչքան էլ ցանկանում ենք իրանց պահենք, մեզանից կախված չի, որտեղ այնտեղ դժվարություններ կան։ Տեսնենք ոնց կոմպլեկտավորենք, ըստ դրա անպայման կհայտարարենք մեր պլանների մասին։ Շնորհակալություն։